Օրակարգի 37-րդ հարցով առաջարկում է թույլատրել ոստիկանության կազմակերպել փակնպատակային մրցույթով գնման գործընթաց ոստիկանության զորքերի համար ճաշարանային սննդի մատուցման ծառայություններ ձեռք բերելու համար։ Նախագծում նախատեսվում է նաև Դավթաշենի երկրորդ թաղամասի և Ծովակա Լիսակովի 25 հասցեում տեղակայված զորամասերից որոշակի տարածքներ 5 տարի ժամկետով անհատույց օգտագործման հիմունքներով տրամադրել մրցույթի արդյունքում հաղթող ճանաչված կազմակերպությանը ճաշարանային սննդի մատուցման աշխատանքները այդ տարածքներում իրականացնելու համար։ Նշված ծառայությունների ձեռքբերման աշխատանքները իրականացվելու են ոստիկանության հատկացված ընդհանուր միջոցների հաշվին։ Նախագծում նշված են հաշվի են առնել ֆինանսատնտեսական նախարարական կոմիտեի հնչեցած առաջարկությունները։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ հարցեր։ Չկան հարցեր։